Dağlı Qarabağ Muxtar Vilayət. Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզ է, պատմական փաստ եւ սպառնալիք, որը հանգիստ չի տալիս Ադրբեջանի նախագահին Իլհամ Ալիևը սկսել է ադրբեջանցիներին, Հայաստանին եւ Ռուսաստանին բացատրել, թե լղիմը ստեղծել մի փրանորինական եւ թշնամական գործողություն էր Ադրբեջանի դեմ. 23-cü ildə 1923 թվականին մեր հարազատ Ղարաբաղում անօրինական եւ անհիմն կերպով ստեղծվել է Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը։ Շուշին եւ Մատաղիսը ընդգրկվել են այդ հորինված մարզի տարածքում։ Դա հերթական անարթարությունն էր մեր ժողովրդի դեմ, թշնամական վերաբերմունքը։ Քաղաքական նկատառումով այստեղ երկար տարիներ խորհրդային շրջանում եղել է տխրահրճակ լղիմը։ Ալիևն այս հայտարարությունն անում է քաղաքական 3 նկատառումով. արդարացնելու հայկական տարածքների օկուպացիան, հավակնելու ամբողջ Արցախին, բացառելով նույնիսկ լղիմ տարածքով հայկական Արցախի գոյությունը, եւ ավելին, բացառելով նույնիսկ ինքնավար մարզի կարգավիճակով Ադրբեջանի տարածքում Արցախի գոյությունը։ Ինչպես միշտ հայերին անվանում է ատելի թշնամի, այս անգամ օկուպացված Մատաղիսում, որն անվանում է հնագույն, պատմական եւ ադրբեջանական վայր։ Tarihi yeridir. Եվ ճիշտ հիշում է Մատաղիսը, որն օկուպացնելուց հետո անվանափոխել է լղիմ կազմում է։ Հիմա այնտեղ ցուցադրում է շինարարական ինչ-որ երուզեր ու հայտարարում, թե ամեն ինչ արագ նորոգելու են։ Բիս Ղարաբաղա վա Շարգի Զանգեզուրա Մենք Ղարաբաղ եւ Արևելյան Զանգեզուր վերադարձել ենք մեկ ընդմիշտ եւ այսուհետեւ այստեղ մեր պատմական հողերում ապրելու ենք ընդմիշտ։ Ալիևն այս հավակնություն հայտարարությունն ուղում է ադրբեջանցիներին, փորձելով նրանց գլուխը մտցնել ինչ որ պատմություն եւ արդարացնել բյուջեից նոր միլիարդների ծախսը, երբ պատերազմից 2 տարի անց սովորական ադրբեջանցին տարեկան միայն 1 անգամ կարող է այցելել օկուպացված Արցախ։ Ալիևն իր հայտարարությունն ուղում է նաեւ հայերին, փորձելով համոզել, թե դիմադրությունն անիմաստ է, մինչդեռ չի թաքցնում որ դիմադրությունը խիստ մտահոգում է իրեն։ Եվ Ալիևը Արցախում մեկընդմիշտ մնալու պնդումն ուղում է Ռուսաստանին, ցուցադրելով դժգոհություն Արցախում ռուսական ներկայությունից, որն այս պահին խոչընդոտ է օկուպանտի հավակնությունների առաջ։ Անի Ավետյան, ժամը լրատվական։